Արկում ենք ավետարանների մեջ Հիսուսի առաջի հրաշքները։ Հիշում ենք։ Տեսանք Մատթեոսում առաջի հրաշքը դա բորոտի մաքրվելն էր, եւ որ նշանակում էր նոր ժամանակաշրջանի սկիզբը, որտեղ Հիսուսը դարձավ այդ քայլող տաճարը։ Հիշում ենք, բորոտությունը դա միայն ֆիզիկական հիվանդություն չէր հрьяաների համար, դա նաև հոգևոր էր, դա համար բորոտը մաքրվում էր, ոչ թե բժշկվում էր, հա, դա կրոնական լեզուներով օգտագործված։ Եվ որ Հիսուսը մաքրեց բորոտին, հա, նաև մաքրեց եւ նորոգեց իրան, հա, ներեց իրան, որտեղ միշտ համարում էին բորոտության հետևում մեղ կա, դրանով տաճարը դարձավ անպետք, որտեղ ահա մեկը, որը ունակ է մաքրելու, վերականգնելու, բժշկելու, փրկելու եւ ներելու մեղքերը։ Էլ ինչ տաճարի մասնախոսքը։ Դրա համար Հիսուսին ատում էին։ Քահանայապետները Հիսուսին ատում էին եւ ամեն կերպ փնտրում էին, թե ինչպես կորցնեն Հիսուսին։ Եվ վերջո իրենք էլ գրգռեցին ժողովրդին, որպեսզի Հիսուսին Պիղատոսի մոտ ուրանան։ Երկրորդը Մարկոսի ավետարանում տեսանք առաջի հրաշքը Մարկոսը այլ իրադրությունը, այլ դեպք է նկարագրում, դա Դիվարի ազատագրումն էր Կափառնայումի ժողովարանում եւ սա նորից թագավորության նոր չափի, նոր շարժի, նոր իրականության նոր ազատագրման փորձառությունն է, ու անցած Կիրակի խոսեցինք, որ իրենց ակնկալած ազատագրումը, որ Աստված պիտի աներ Իսրայելին հեթանոսներից, Աստված լրիվ այլ կերպ էր դիտարկում, Աստված դիտարկում էր թե հրեաներին, թե հեթանոսներին ազատագրելու դևի սատանայի, չէ, մեղքի իշխանությունից։ Դա իրական ազատագրություն ունելու։ Հիմա Աստված շարժում էր այդ չափողականության մեջ, ոչ թե իրենց ակնկալած հին մարմնավոր նյութական չափողականության մեջ, ոչ թե պատմական հարթության մեջ, այլ հոգևոր հարթության մեջ։ Այսօր կդիտարկենք երրորդ հրաշքը Ղուկասու ավետարանից, ինչա Ղուկասը նկարագրում որպես առաջին հրաշք եւ դրա կարևորությունը եւ արդիականությունը այսօր մեր կյանքում։ Սա համար պիտի ընթերցենք Ղուկասու 4-րդ գլխից 16-ից 30 խոսքերը։ Սա շատ հայտնի տեղ է, որ Հիսուսը փորձությունից հետո 14 խոսքում ասում է եկավ Գալիլեայի եւ նրա համբավ այն գավառի ամեն կողմերը տարածվեց, որտեղ ինքը նրան ժողովուրդների մեջ սովորեցնում էր եւ ամենքից փառավորում էր։ 14-15 խոսքում որ ասում է Ղուկաս նկարագրում որ Հիսուսի համբավը տարածվեց, դրանից հետո 16-րդ խոսքում եկավ Նազարեթ, որ ինքը մեծացել էր եւ սովորությանը պես շաբաթ օր մտավ ժողովարանում եւ վեր կացավ որ կարդա։ Եվ տվեցին նրան Եսայի մարգարեի գիրքը, ու եւ գիրքը բացեց, գտավ այնտեղ, որ գրված էր։ Սկսեց ընթերցել։ Տիրոջ հոգին իմ վրա է, որտեղ ինձ ուղղեց աղքատներին ավետարան քարոզելու, եւ ինձ ուղարկեց կոտրված սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն եւ քույրերին տեսություն քարոզելու, հարստահարություն կրողներին ազատ թողնելու եւ Տիրոջ ընդունելի տարին քարոզելու, եւ գիրքը փակելով տվեց սպասավորին ու նստեց։ Եվ ժողովարանը յողների բոլորը իրենց աչքերը տնկած Հիսուսին էին նայում։ Եվ նա սկսեց ասել. այսօր այս գրվածքները կատարվեցին եւ ձեր ականջները լսեցին։ Եվ ամենքը նրա վրա վկայում էին եւ զարմանում էին նրա վերանց այդ շնորհալի խոսքերի համար ու ասում էին. «Միթե սա Հովսեփի որդին չի»։ Եվ ինքը ասեց նրանց. «Իրոք, որ դուք ինձ պիտի ասեք այս առակը, բժիշկ քո անձդ բժշկի, որտեղ ինչքան բաներ որ լսեցին, որ Կափառնայումի մեջ եղան, այստեղ էլ արա քո քաղաքի մեջ»։ Եվ ասեց Հիսուսը. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ որևէ մարգարե իր քաղաքի մեջ ընդունելի չի։ Ու արդարև ասում եմ ձեզ, թե շատ որբևարներ կային Եղիայի օրերում Իսրայելի մեջ, եւ 3 տարի եւ 6 ամիս երկինքը փակվեց, այնպես որ մեծ սով եղավ բոլոր երկրի մեջ։ Բայց Եղիան նրանցից ոչ մեկին չուղարկվեց Ապամեյան Սիդոնացու Սարեպտա քաղաքի մեջ եղող որբևարի մի կնոջ։ Եվ շատ բոլորներ կային Իսրայելի մեջ Եղիսե մարգարեի ժամանակ, եւ նրանցից ոչ մեկ չմաքրվեց, հապա միայն Նեհեմիան Ասորին։ Եվ ժողովրդի մեջ ամենքն էլ բարկությունով լցվեցին, երբ այս խոսքերը լսեցին, ու ելան Հիսուսին քաղաքից դուրս հանեցին եւ տարան նրան մինչեւ այն լեռան ցցված ծայրը, որի վրա իրենց քաղաքը շինված էր, որպեսզի Հիսուսին բարձր տեղից վայր նետեն։ Բայց ինքը նրանց միջից անցավ եւ գնաց։ Ամեն։ Կարող մտածենք, որ սա ինչ հրաշք էր, բայց եթե պատկերացրեք գազազած մի ամբող,
ամբողջ ժողովարանի այդ մարդիկ ովքեր համարում են, որ Հիսուսը հայրություն անում մի կողմից իրեն մեսիա հռչակելով, մյուս կողմից իրենց անհավատ դարձնելով, որտեղ այդ խոսքերը Ելիայի եւ Ելիսեի օրինակում պատական չէին, որ երկու դեպքում էլ Իսրայելը գտնում էր անհավատության մեջ եւ Աստված հավատացող գտավ Սիդոնացի կամ Սարեթացի մեկ այլ ոչ հրեա կնոջ, հա, եւ նրա հետևից գնաց, Մարգարեն գնաց այնտեղ հրաշք արած, գնաց ոնց Աստծո գործը, Աստծո հրաշքների, Աստծո շարժը, Աստծո ներկայությունը դուրս եկավ Իսրայելից եւ գնաց Հեթանոս մի հատ իրավիճակի տարածք, հա, բնակավայր Հեթանոս մարդու կյանքում եւ այնտեղ հրաշքներ արած։ Ու այս օրինակ Հիսուսի բերած իրենց դարձում էր անհավատ, հա, դարձում էր այն, որ Աստծո ներկայությունը գնացել է իրանցից։ Իրանք այլևս Աստծունը չեն։ Աստուն չեն պատկանում։ Ու այդ երկու կարևոր իրանց համար, տենց ասած, այսպես ասած, հայրության համար, որոշեցին Հիսուսին վայր նետեն այդ ժայռից։ Հանեցին այդ ժայռի վրա այդ ցից տեղը բարձրավետերից նետեն, ուզը շատերին էին նետել այնտեղից։ Ուզը շատերն էին մահացել, որտեղ փորձել էին ժողովրդանում ինչ-որ բան ասել, ընդդեմ այդ մարդկանց։ Բայց գնաց ինքը անցավ իրանց մեջից, իրականում սա հրաշք էր։ Սա առաջի հրաշքն է, որ Լուկասը նկարագրում է, որ այդ իրան սպանել ցանկացող այդ տրամադրված այդ ամբողջի մեջից Հիսուս ուղղակի անցավ։ Մի հետաքրքիր զուգահեռ ենք տեսնում։ Ճիշտ դրանից մի քիչ առաջ Սատանան էր Հիսուսին ուզում ցած գցել վերից։ Ասեց իր խոսքում գրված է, որ պետք է իր հրեշտակներին պատվիրի, որ քեզ իրենց ձեռքերի վրա վերցնեն, որ ոտքդ քարին չդիմչի, քեզ ցած նետիր։ Սատանն էր ուզում ցած նետել Հիսուսին։ Հիմա այս մարդիկ են ուզում ցած նետել Հիսուսին։ Ու զուգահեռ Ղուկաս տանը կարծես այս մարդիկ ոչ թե Աստծո մարդիկ են իրականում, ոչ թե Աստծո ժողովարանն են, արդեն Սատանայի ժողովարանն են, որտեղ անում են իրանց հոր բաղձանքը, իրանց հոր ուզածը։ Ինչպես Սատանան ճանաչեց Հիսուսի մեջ օծյալին Աստծո, հա, եւ փորձեց իրան կանգնեցնել ինքնասպանության տանելով, ցած գցելով, այդպես էլ այս մարդիկ սրանք էլ չճանաչելով օծյալին են գցում կամ փորձում են գցել սարից։ Սատանան էլի է փորձել խաչի վրա, իջի խաչից, ցած ուզեց իջեցնի Հիսուսին խաչի վրայից։ Միշտ էլ Սատանան ուզեցել է իջեցնի, որտեղ ինքն էլ աղության է ու ինքն էլ վայր ընկել։ Ինքը գիտե ընկնելու ցավն ինչպիսին է կամ այդ ընկնելու իրականությունը ինչպիսին է։ Ու Սատանան շարունակում է ընկնել օծյալների հետևից ցած նետելու համար։ Ու ցավոք տեսնում ենք շատ օծյալներ են ընկնում այսօր։ Ցած են ընկնում տարբեր պատճառներով։ Ու կարևոր է որպեսզի մենք Քրիստոսի մեջ ենք։ Ու քանի որ Քրիստոսի մեջ են, Քրիստոս օծյալ է նշանակում։ Քրիստոսը դա եբրայերեն Մեսիայի կամ օծյալի հունարեն թարգմանությունն է, որ ասում ենք Հիսուս Քրիստոս, ասում ենք Մեսիա Հիսուս իրականում։ Ու եթե մենք այդ օծյալի մեջ ենք, Քրիստոսի մեջ ենք, համաձայն եք, որ մենք Քրիստոսի մեջ ենք։ Մենք էլ ենք օծյալ։ Դավա թշնամին մեր հետևից էլ է մեզ ցած գցելու համար։ Եվ իր ժողովարանն է մեր հետևից ցած գցելու համար։ Իր մարդիկ են մեր հետևից ցած գցելու համար։ Կարևոր է հասկանալ այս հրաշքի արժեքը, հասկանալ ինչ էր Ղուկասը իրականում փոխանցում եւ Աստված ինչ է մեզ խոսում, որտեղ հավատում բոլորս ուզում ենք ցած չընկնենք։ Բոլորս ուզում ենք, որ ոչ թե մենք որս դառնանք թշնամու որսորդի համար, այլ մենք որսորդ ունենք իրան ցած բերենք։ Ամեն։ Համաձայն ենք, ուզում ենք միջև վերջ։ Հալելույա։ Ամեն։ Ղուկասը նկարում է հատուկ բառերով, անցավ նրանց միջով։ Պատկերը շատ, դարձ Ղուկասը շատ պատկերավոր է նկարագրում, ասենց բառերը, դից կարելի ասել մեր տերյանական, հա, տերյանի նման, այնց տպավորիչ, գունագեղ բառերով է պատկերներ նկարագրում, որ մտքի մեջ տպավորություն է ստեղծում։ Աստված անցել էր Եգիպտոսով, նույն այդ անցելու պատկերն է նկարագրում։ Ընդհանրապես, եթե նկատել եք Ղուկասը Ելիցի իրականությանը շատ անգամ անդրադառնում։ Տեսանք, կարծեմ մի քանի շաբաթ առաջ ենք խոսել այլակերպության սարի վրա, երբ որ Մովսեսն ու Ելիան Ղուկասու մոտ գրված է խոսում էին այն Ելիցի մասին, որ պետք է Հիսուս աներ։
ելիցի, հա, Ղուկասի համար ելիցը կարևոր իրականություն է, որտեղ ինչպես այն ժամանակ Եգիպտոսից Աստված պատմական ելից արեց հրեաների համար, հիմա էլ նոր ելից անում Աստված, հոգևոր ելիցն անում։ Ու ճիշտ ինչպես այն ժամանակ Աստված անցավ Եգիպտոսով, եւ երբ որ անցավ մահ բերեց, չէ՞, անցնելը մի տեսակ հավատացողին եւ անհավատացողին տարբերեց, որտեղ որ անցավ, ովքեր հավատացել էր եւ այրուն ուներ դրան վրա փրկվեց, ով չէր հավատացել, անհավատ էր, եգիպտացի էր, հա, հետանոս էր, տենց ասած, դատապարտվեց, չէ, Անդրանիկը զարկվեց, առաջնեկը զարկվեց, օրհնությունը զարկվեց, տենց ասած։ Ու հիմա էլի Աստված անցավ, բայց այս անգամ Եգիպտոսը ֆիզիկական Եգիպտոսը չի, այս անգամ Իսրայելն է դարձել Եգիպտոսը, ժողովարանը դարձել է Եգիպտոս, դարձել է անհավատության վայր, դարձել է օծյալի վտանգ, օծյալի դեմ իրականություն, ճիշտ է ինչպես Եգիպտոսը որոշեց, որ պետք է վերացնի Իսրայելին, հա, վերացնի Աստծո օծյալին, դրա համար փարավոնը հիշում եք պատվիրեց, որ արուներին ծովը նետեն, ավելի շատ հարկեր դրեց, որտեղ նպատակ ուներ բնաջին ջանել Իսրայելին։ Ճիշտ հիմա է, այդ սարից գծելը, այդ ճիշտ սատանայի, որ այս ժամանակ գործում էր Եգիպտոսով, հիմա ժողովարանով էր գործում։ Հիմա, այսինքն, չկա իրականում որևէ մարդկային չափանիշներով գործոն, որը մշտական սուրբ է։ Սուրբ այն, ով միշտ սուրբ է մնում։ Այսինքն դա ամեն անգամվա Աստծո շարժին, Աստծո օծության, օծյալի, հա, Աստծո գործի զանազանումն է եւ դրան հետևելն է։ Իզուր չէր Եղիան երեսը ես օրինակ վերեց։ Ու նույն Հիսուսը Հովանու ավետանին տեսնում, ասում է դուք մի մտածեք, որ հայր Աբրահամն եք, հիշում եք։ Դուք սատանայի որդին եք, Աբրահամը չի ձեր հայրը, սատանան է ձեր հայրը։ Նույն խորհրդի նույն իմաստի մեջ, որ ինչու, որտեղ երբեմնի Աստծո ժողովուրդը դարձել էր սատանայի ժողովուրդը, սատանայի ժողովուրդ էր դարձել։ Եվ Աստված նոր ելից պետք աներ, անցավ իրանց միջով, ու այս անցնելը դատապարտություն էր բերում։ Հետաքրքիր է նույն Ղուկասու ավետարանում Հիսուսը մի քանի առակներ է պատմել, որի մեջ Իսրայելի կերպարը շատ վառ ձևով էլ ներկայացրել է։ Ղուկասու 15-ում հիշում եք կորած որդու առակը, մենք իրան ասում ենք անառակ որդու առակ, չգիտես ինչի, բայց հեչ էլ անառակ չէր։ Այն փոքր որդին, որ կորավ, չէ, գնաց հոր տնից, ասեց ինձ իմ ժառանգությունը տուր, հայրը տվեց, ինքը գնաց հոր տնից, հիշում եք, վատնեց ամեն ինչ, հետո վերադարձավ, հայրը տեսավ եւ վազեց դեպի որդին, չէ, դուրս եկավ որդու համար, որտեղ որդին հեռացել էր, հայրը գնաց որդու հետևից։ Հետո բերեց, հիշում եք, վերջը կարճ ամեն պատմությունը, վերականգնեց որդուն, խնջույք արեց եւ մեծ որդին այդ ժամանակ վերադառնում էր արտից, աշխատանքից։ Ու հիմա ինչ կներեք։ Հա։ Սա էլ նստում է։ Հա։ Դա ենք փոխում, կներեք։ Բայց ձայնը գրում ենք մենք առանձին։ Հա, եթե գրում ենք, պրինցիպի կարելի է դեպի ձայնը ձեր ընդհանուր։ Մեր տեխնիկական, ահա, միացից։ Շարունակենք մեծ որդու մասով։ Եվ որ մեծ որդին վերադարձավ եւ տեսավ որ տանը խնջույք կա, որ ինքը տեղյակ չի, հարցրեց ծառային, չմտավ ներս, հիշում եք։ Հարցրեց ծառային ինչ է, եւ որ հայրը ասեց որդի եղբայրը եկավ, հայրը ուրախացավ, բարկացավ եւ չուզեց մտնել տուն։ Գնաց եւ գրված է հայրը դուրս եկավ։ Նորից ինչպես են փոքր որդու համար դուրս եկավ, այսպես հայրը մեծ որդու համար դուրս եկավ։ Ակնհայտ էր, որ պատմությունը երկու հարթություն ունի, առաջինը դա մեղավորներ, հրյա մեղավորներ, հա, տենց ասած, մաքսավորների այդպես հրյա պատմություններ, իրանց փրկության պատմություններ, ի տարբերություն փարիսեցիների, որոնք իրանց կորած չէին համարում, հոր տան մեջ էին, գործ էին անում հոր համար, բայց մյուս հարթությունը հեթանոսներ եւ հրյաներ հարթությունն է։ Փոքր որդին դա հեթանոսներն էին, որոնք կորան ու հիմա Աստված ուզում է հետ բեր իր տան մեջ։
Եվ մեծ որդին դա Իսրայելն է, որը նույնչափ կորած է իրականում։ Եվ տան մեջ չի, դուրս է եկել տնից։ Գնացել է աշխատելու, գործում է, կատարում է հոր կամքը, բայց ի վերջո կորած է այդ հոր կամքից, հոր տանը չի, ու հայրը նորից դուրս է գալիս այդ որդու հետևից։ Այսինքն իրականում ինչու իրանք այն մեծ ինչու մեղադրում էր փոքրին, ինքը նույնը արեց, ստիպեց հորը նույնը անելու իր հանդեպ։ Ու ճիշտ հիմա, ինչու Իսրայելը մեղադրում էր հեթանոսներին, ինքը նույնն է անում։ Բոլոր կրոնի վերջի վերջո նույն ապստամբությունն է, նույն մեղքն է։ Եթե չկա կենթանի Աստծո հետ ամեն օրվա քայլելը, հասկանալը, ընթացքը Աստծո, ինչ Աստծո հոգին անում, ինչպիսին է իր շարժը այսօր, մի օր այդ նույն կրոնավոր հոգևորները, որոնք բարձրանում էին իրանց հոգևորությամբ, կլսեն Ստեփանոսի խոսքերը, դուք միշտ ընդդեմ եք Սուրբ Հոգուն, միշտ ապստամբեցիք, միշտ դեմ գնացիք Սուրբ Հոգուն, ինչպես ձեր հայրերը։ Ինչպես ձեր հայրերը։ Կարևոր էր, որ Իսրայելը եւ մենք հիմա այսօր հասկանանք, օծյալ լինելը նշանակում է ոչ թե պաշտոն դիրք ունենալ, նշանակում է շարժվել Աստծո հետ, քայլել իր հետ, քայլել իր ոգու հետ, քայլել իր ընթացքի հետ։ Եվ Աստված իր օծյալների համար գիտի ինչպես պահի իրանց։ Այդ իրականում հրաշքը, որ Հիսուսը անցավ, անդադ շարունակվեց, տեսնում ենք Հիսուսը անդադ անցնում էր ինչ-որ բաներով։ Ոչ միայն որ հետո ծովով անցավ, Հիսուսը անցավ մահով է։ Մահով, որը ոչ ոք չէր անցել, նույն ձևի, ինչպես անցավ այդ ամբոխի միջով, մի օր Հիսուսը անցավ խաչով անցավ, չէ՞, մահվան միջոցով անցավ եւ հարություն առավ։ Որտեղ Աստված գիտի փրկել իրեններին։ Պետրոսը իր երկրորդ նամակում 2:9 ասում է Աստված գիտի փրկել իրեններին, փորձանքներից եւ անիրավներին պատժի տակ պահել մինչեւ դատաստանի օրը։ Ու նրանք են, այսինքն այդ անիրավները, ովքեր հետևում են մարմնի պիղծ ցանկություններին եւ անարգում են իշխանությունը, ինչը ճիշտ այսօր ենք տեսնում։ Եվ Պետրոս ասում Աստված գիտի պահել իրեններին եւ մյուսներին էլ է պահում, բայց պահում է դատաստանի օրվա համար։ Եվ հետաքրքիր է, որ Պետրոսի բերած օրինակները, մեկը ջրերի օրինակն է, որ Նոյին Աստված պահեց ջրով, մյուսը Սոդոմ Գոմորի ավերումն է, ու երկու դեպքում էլ առաջին հայացքից թվում էր օրինակ, որ Նոյը տապան մտավ, եւ Աստված տապանի դուռը փակեց, այդպես է գրված, եւ 7 օր էլ դեռ Նոյը մնաց տապարում փակված, կարծես Նոյը կորավ, ոչ թե անիրավները կոր, անիրավները շարունակում էին դեռ 7 օր վայելել իրանց կյանքը, իրանց ամեն ինչը, ուրա Նոյը կորել է, Նոյը տապանի մեջ է, փակվել է, ինչի տարօրինակ մարդ է այդ Նոյը։ Բայց իրականում իրանք էին դատապարտված էին կորստի արդեն։ Եվ Նոյի կորելը հակառակը Նոյի փրկության նշան էր։ Ճիշտ նույնը Սոդոմ Գոմորում։ Ճիշտ նույնը հիմա։ Շատ հարաբերական է իրականում կորել եւ չկորելը։ Օրինակ, այս վերջին ընթացքում, COVID-ի լավ օրինակ վերցնենք, ավելի ակնհայտ մեզ մոտիկ օրինակ, ոմանք փրկվեցին, ոմանք ապրեցին, չէ, ոմանց Տերը բժշկեց, ոմանց Տերը հանեց, ոմանց չէ։ Չէ՞, ունենք այդ վկայությունները։ Վստահ եմ, ովքեր նաև դիտում են մեզ, լայվով կամ հետո կդիտեն, իրանք էլ գիտեն մարդկանց, հավատացյալ, նվիրյալ, ոմանք դուրս եկան COVID-ից, ոմանք դուրս չեկան COVID-ից։ Ոմանց կարծես Տերը պահեց, եւ ոմանց կարծես չպահեց։ Եվ մարդկանց մոտ հարց առաջանում, բա ինչի Տերը չպահեց։ Դա կարևոր խնդիր կա հասկանալու համար։ Աստծո համար պահել չպահելը մեր ընկալած պահել չպահելու ձևով չի։ Երբ որ Հիսուսը մահանում էր խաչի վրա, շատեր ասում էին, դե թող իջնի խաչից կհավատանք, Աստծուն է հուսացել, դե թող փրկի իրան, եթե հավանում է իրան։ Դե հավանել է իրան, հավանել է իրան, թող իջնի խաչից, թող գա փրկի իրան, տենց ասած։ Հա, մարդկային ակնկալիք էս է, եթե Աստված պահում է, ուրեմն պետք է ստեղ պահի, այսպես էլ պահի։ Նա որ պահեց քեզ ամբոխի միջից անցնելուց, նա որ պահեց քեզ փոթորիկի միջից, խաչից էլ պետք է պահի, այդպես ասած։ Մարդկային ակնկալիքը հետ էր։
Աստված պահեց ոչ թե խաչելությունից, Աստված պահեց մահից, չէ՞, Հիսուսը հարություն առավ մահից հետո։ Բայց չպահեց խաչելությունից, որտեղ նպատակ կար այդ խաչելության համար։ Միակ ժամանակը, որ Աստված մեզ թվում է չի պահում, որտեղ նպատակ ունի այլ բանից պահելու համար։ Եվ մեզ թույլ է տալիս անցնել որոշակի բաներ, որտեղ որոշակի այլ բաներից ավելի մեծ վտանգից է պահում։ Ես այն ասում եմ, որ արդարը վերցնում է, ոչ ոք չգիտի, որ արդարը փորձանքի առաջից է վերցնում։ Նույն խորհուրդն ու նույն միտքն է։ Աստված գիտի պահել իրեններին։ Մենք պետք է իմանանք, երբ է պահում Աստված, ինչպես է պահում եւ ինչու է պահում։ Աստված տարբեր նպատակներ եւ միջոցներ ունի պահելու իմաստով։ Յուրաքանչյուր պարագա տարբեր ձևի են իրենց պահպանության առումով, օրինակ Ժողովրդի ամբոխը Նազարեթում եւ նույն ամբոխը Պիղատոսի առաջ, հա, մի ամբոխից պահեց, մի ամբոխից չպահեց Աստված։ Բայց դրա մեջ նպատակ կար։ Այն որ Պիղատոսի առաջ ամբոխից չպահեց Աստված, որովհետեւ մեկ այլ բանով պետք է անցներ Հիսուսը, պետք էր մեզ համար որ Հիսուսը անցներ այդ։ Չէ՞, պետք էր անցնել խաչով։ Պատկերացրեք Հիսուսը, երբ որ Գեթսեմանում խնդրում էր, ասում էր Հայր, եթե հնարավոր է գավաթը այն կողմ արա ինձանից, այսինքն պահի ինձ սրանից, Հայրը լսեր։ Ու պահեր Հիսուսի խաչելությունից։ Ինչ կլիներ։ Մեզ ինչ հույս կար։ Ոչ մի։ Ինչ լավ որ Հայրը չլսեց որդուն։ Ինչ լավ որ այդ ժամանակ Աստված որդու խնդրանքին պահելու այդ ամբոխի ու այդ խաչելության մահից տեղ չտվեց։ Մնաց հավատարիմ իր նպատակին, մեզ փրկելու նպատակին։ Ու Հայրը այո տեսնում էր իր որդու աղաչանքը, իր արցունքը, իր աղոթքը, իր այդ պայքարը խաչելության մահվանից առաջ, բայց նաև մեզ էր տեսնում էր իմ ու քո ժողքում հավիտենական կորուստը, մեր տառապանքը, մեր կորուստի աղաղակը, մեր ինչուները, եւ հանուն նրա, որ մենք մի օր այդ ինչուն, ինչպես է աղաղակը չունենանք հավիտենական կրակի մեջ։ Հայրը չլսեց իր որդու աղոթքը Գեթսեմանում։ Լսեց երկրորդ մասը, ոչ թե ինչպես ես եմ ուզում, այլ ինչպես դու ես ուզում։ Այո, Տերը գիտի պահել իր օծյալներին, բայց այդ պահելը չի նշանակում միշտ օծյալների ուզած ձևով է պահելու իրանց։ Միշտ պահելու է իր նպատակի համար, իր ավելի մեծ կամքի առումով։ Դավարեն տեղերում, որտեղ Աստված չի պահել է իրականում, բայց այլ ձևի է պահել, այլ բանից է պահել, քան մենք ակնկալում ենք։ Ու գուցե ավելի մեծ վտանգից է պահել մեզ, երբ որ չի պահել։ Պատերազմի ժամանակ շատերը սիրելիներ կորցրեցին։ Կովիդի ժամանակ կորցրեցին։ Ու հարց են տալիս, ինչու չպահեց Աստված։ Օ, ես ձեզ ասեմ, Աստված ավելի մեծ կարևոր բաներից է պահել իրանց։ Աստծուն դժվար չէր պահելը, որովհետև շատ դեպքեր կան, ինչպես այո զինվորներին է պահել, կովիդից է պահել, բայց ոմանց էլ չի պահել, ուրեմն պահել է ուրիշ բանից։ Աստված պահպանող, Աստված գիտի ինչպես պահի իրեններին, բայց գիտի որտեղ եւ ինչպես է լավագույն պահելու կամ ինչից պահելն է լավագույնը։ Դա մենք էլ պիտի սովորենք զանազանել ժամանակները, զանազանել նպատակները եւ զանազանել ձևերը։ Փոխանակ նեղանանք եւ նեղվենք Աստծուց, որ չպահեց սրանից, չպահեց նրանից, գնանք հասկանանք ինչու, ինչ ավելի մեծ նպատակ կա դրա հետևում։ Ինչ ավելի մեծ բան անում Աստված մեր կյանքում, մեր եւ ուրիշների համար։ Եվ որ մենք սովորում ենք այս դասը, հավատացեք, մեր հավատքի կյանքը մեկ այլ մակարդակով է սկսում ընթանալ։ Ու մենք արդեն ոչ թե մարդկանց ենք տեսնում, որ այս ամբոխի իմ դեմա։ Չպահեց քեզ այդ ամբոխից Տերը, որտեղ ավելի կարևոր բան է քո կյանքում գործում ու պարտիվը չի դրա համար։ Շատեր հայտնի Ջոն Գրին անունով գուցե հեղինակ նովելիստ կա, ամերիկացի Ջոն Գրին, երիտասարդ, ընդամենը 44-45 տարեկան է։ Հեղինակն աստղերը մեղավոր են, թղթի քաղաքներ, փնտրելով Ալյասկան եւ այլ գրքերի եւ դրանց հիմա վրա նկարահանված ֆիլմեր կան 14-15 թվական, շատ հայտնի համարվում է Ամերիկայի հայտնի գրողներից մեկը եւ հայտնի է որպես աթեիստ։ Ավելի շատ գոնե ագնոստիկ, այն իմաստով որ ինքը ռեալ Աստծուն չի հավատում։
Մի հետաքրքիր պատմություն եմ լսել հենց վերջերս իր մասին, իր անձնական վկայությունը։ Շատ քիչերը գիտեն, որ մի 23 տարեկանում ավարտում աստվածաբանական ուղղությունը, մագիստրոսի աստվածաբանի մագիստրոսի կոչում է ստանում, ինքը Ջոն Գրինը, եւ որոշում է իր կյանքը նվիրի հոգեվոր ծառայությանը, եկեղեցուն ծառայելու։ Ու որպեսզի հետագա ծառայության համար փորձ ունենա, 2 տարով որոշում է կապելան կամ կապելան ինչպես ասենք, բանակային ոչ միայն բանակային, ընդհանրապես հասարակական տենց իրականության չէ բանակն է, հիվանդանոցն է, բանտերն է, այդտեղի հոգևոր սպասավոր լինի, մինչև հետո 2 տարի հետո կձեռնադրվի որպես հիմնական ծառայ։ Եվ իրան տալիս են մանկական հիվանդանոցի կապելան, ինքը գնում է մանկական հիվանդանոցում կապելան լինելու։ Եվ ընդամենը երկրորդ եւ երրորդ օրն էր այդ հիվանդանոցում որպես կապելան մի փոքրիկ տղա են բերում Նիկ անունով, որը հրդեհի մեջ էր ընկել, իր հոր գարաժում խաղալու ժամանակ գարաժը այրվել էր, գարաժի այն կողմում հայր ինչ-որ բաներ էր վառել, կրակ անցը դերես կողմ գարաժի մեջ չէին նկատել, երեխան գարաժում խաղալուց վառվել էր ամբողջությամբ։ Ու երբ որ այդ երեխային բերում են հիվանդանոց, դենք նա որպես կապելան պետք է հոգ տան, այնտեղ այցելում է, չգիտեմ, երեխայի մոտ ծնողներին է փորձում խիթարի, ինչ-որ բան ուզում անի, բայց այնքան ինքը անձամբ տպավորված այդ երեխայի վիճակով, այնքան այրված խուժապ է, որ երբ որ իրան հրավիրում են երեխայի մոտ, այդ սանիտարը որ հրավիրում է, իրան ձեռնոցներ է տալիս և ծամուն է տալիս, ծամուն ինչ եք տալիս, որտև սիրտդ խառնելու է այդ հոտից, վարված մարմնի հոտից, այդքան երեխան այրվել է, բժիշկներ ասում են, այս երեխան վաղ չի լուսացել, ու ինք ենքան տպավորված այդ երեխայի ղժոցից, լացից, փոքրիկ տղան այդ ցավերի մեջ մղկտում է, որնում է, գոռում է ցավերից, ու ինքը սկսում է հարց տալ, ինչու, այս անմեղ երեխան ինչ սխալ է, ինչ խնդիր ունի, որ Տեր Աստված, եթե դուք ասես ինչի ասես բան կատարվել, ու այդ տրավմայից, այդ ցավից գալիս է տուն, հրաժարվում է կապելանությունից, իր վկայությունով 2 ժամ լողանում, այն աշտան տպավորված է, ասում են դեռ 2 ժամ այդ վարված մսի հոտը կթերիցս դուրս չէր գալիս։ Ինքը թողում է կապելանությունը, հետագայում հոգևոր ծառայող դառնալու որևէ հավակնություն, սկսում է փակվել, իր վերջո իր հավատքն է տենց կորցնում, սկսում է գրել եւ այդ իր գրվածքների մեջ իրականում եթե նայեք իր ֆիլմեր, որ իր այդ գրքերով հանել է, ինքը փորձում է այդ ինչուին պատասխան գտնի, ինչու աշխարհում չարություն կա, այն երկու երիտասարդ ովքեր քաղցկեղով հիվանդներ սիրարվում են իր վրա, բայց երկուսն էլ պետք է մահանա, ասենց բաներ է գրում, բայց պատմություններ է, միշտ հայտնի գրող է ինչ-որ։ Բայց այդ երեխան այդ Նիկը միշտ իր այտենց մտքում լինում է, ու իր վկայությունով ասում է, ես անհավատ էի արդեն, չէի հավատում Աստծուն, բայց այդ երեխան համար աղոթում էի։ Ուղղակի աղոթում էի, որտեղ ուրիշ բան չէի կարող անել, որտեղ չգիտեի ողջ է ինքը, ողջ չի, բայց մի բան ոնց որ ինձ հուշ էր, որ ինքը ողջ է։ Չի մահացել, թե բժիշկ ասեց վերջես, երեխան կմահանա։ 20 տարի անց այդ զգացումը ժառանգում է իր մոտ, ընդհանրապես վերջերս, շատ հետաքրքիր վկայություն է։ Ու քանի որ Նիկի ազգանունը շատ հայտնի, տես տարօրինակ ազգանուն է, այդ իմաստով հեշտ հիշվող, հիշում է իրան։ Եվ Google-ով բան է տալիս, փնտրում է, պարզում է գտնում է իրան։ Այդ անունով է տղային, որտեղ շատ հազվագյուտ ազգանուն է ինչ-որ։ Գտնում է իրան, կապնվում է, պարզում է տղան ողջ է։ Ավելին հավատացյալ է։ Ոչ միայն ինքն է հավատացյալ, իր ողջ ընտանիքն է հավատացյալ։ Որտեղ որ այդ վարված տղային տանում են տեղափոխում են ուրիշ հիվանդանոց, արդեն այրվածքների հատուկ տենց պրոֆիլով հիվանդանոց, այնտեղի իրանց ընկերները այցելում են, հրավիրում են եկեղեցի, որտեղ աղոթեն երեխայի համար, ու իրանց ընկերները նվիրվում են Տիրոջը։ Հետո ինքը մեծանում արդեն հավատքի մեջ նվիրյալ հավատացյալ է։ Եվ այդ Նիկը ինքը հետ է բերում Ջոնին դեպի Աստված։ Դեպի կենդանի Աստծո ճանաչումը, որ եթե չի պահել Աստված մի բանից,
որտեղ ավելի կարևոր բանից է պահել։ Թե Նիկի կյանքում է բան փոխվել, որտեղ ինքը դարձել է Տիրոջը հավատացյալ, թե Ջոնի կյանքում է բան փոխվել, Ջոն Գրինի, ու ինքը վերադարձել է Տիրոջը, նորից վերագտել է իր հավատքը։ Հետո նրանք ովքեր շատ շուտ են դատում մարդկանց, որ թողել են հավատքը կամ եկեղեցին, միշտ դատել։ Աստված ավելի մեծ է իր ծրագրով, քան մեր դիտարկած ժամանակի իրականությունը։ Աստված գիտի պահել։ Ու մեզ էլ է պահում։ Այնպես չի, որ ինքը մեջ հարցում անես նոր ապահում, շատ հարցերում պահման նույնիսկ մենք չգիտենք էլ, որ Աստված պահում է մեզ։ Շատ հարցերում տեսնում ենք, որ չի պահում, որովհետև չպահեց է մեր ակնկալած ձևով, բայց Աստված գործում է իր ծրագրով, իր նպատակով։ Եվ որպես Աստծո մարդիկ մեր հարցը միշտ պետք է լինի ինչու։ Եթե չեղավ ինչ որ ակնկալում ենք, դա կլինի ֆինանսական խնդիր, հարաբերության, առողջության, մահվան, ինչ հարց ուզում է լինի, մենք հիշում ենք, որ Աստված կարող է պահել, եթե չի պահել, ուրեմն նպատակ ունի։ Սիդրակ, Մեսակ, Սեդրակ, Միսակ Աբեդնագո, երբ որ այդ կրակի առաջ էին, ասին մեր Աստված կարող է պահել, բայց եթե չպահի է, ուրեմն ինչ բան գիտի ինքը, ինչ բան ունի ինքը, կարող է, եթե չէ, ուրեմն ավելին կա, ավելին կալում կա։ Մետակի բան էլ ուզում այստեղ ասեմ, հետո կհատենք իր այդ։ Երբ որ Ղուկասը գրում էր իր ավետարանը, մենք ցած ասեմ, մեր պատկերացումը շատ աղավաղված է հիմնականում Սուրբ Գրքի առումով։ Որտեղ մենք պատկերացնում ենք Սուրբ Գրքի գրողները տենց անորոշ մարդկանց համար էին գրում, չէ, հստակ մարդկանց համար էին գրում։ Նույնիսկ անուններով մարդկանց համար, իրանք գիտեին ում համար են կոնկրետ գրում։ Ղուկասը կոնկրետ գրում էր Պողոսի համար։ Ոչ միայն այո ինքը հասկանում է, որ իր նամակը այս ավետարանը եւ գործ կառաքելոց իրանք փաստաթուղթ են եկեղեցու համար, նաեւ սերունդների համար, բայց կոնկրետ խնդիր ուներ, դա Պողոսն էր։ Պողոսը գտնվում էր բանտարկության մեջ, առաջի բանտարկությունն էր հռոմեական, չէ՞, եւ Պողոսի փաստաբանին պետք էին տեղեկություններ, հավատքի վերաբերյալ, թե ինչու է այս Պողոսը հրեությունից դարձել քրիստոնյա եւ ինչու է փոխել իր հայրերի հավատքը, ու որ իրան մեղադրում են այդ մահացու հանցանքի մեջ, արդյոք հանցավոր է ինքը թե չէ։ Ու երբ որ Ղուկասը գրում է ավետարանը, գրում է նաեւ Պողոսին հաշվի առնելով, որտեղ Պողոսն է բանտարկված ու անորոշ է, չգիտի փրկվելու է թե չէ։ Իր նամակներից մեկում, բապտից գրված Ֆիլիպեցիների նամակում, Պողոսը ասում է, չգիտեմ որն ընտրեմ, կարծես իրան ընտրություն էին տվել, չգիտեմ որն ընտրեմ, գնամ Տիրոջ հետ, ինձ լավ է, թե մնամ ձեր հետ, բայց աղոթեք, որ հույս ունեմ ձեզ կտրվեմ, այսինքն ինքն էլ չգիտի, մնալու է, գնալու է, անորոշ է, պահելու է Աստված իրան, թե չի պահելու, ու Ղուկասի նամակ եւ ավետարանում երբ որ գրում է, դա նաեւ կարծես նամակ է Պողոսին, Պողոս եղբայրս, դեռ ինչպես Հիսուսին է պահել, այդպես քեզ է պահել, դամար Ղուկասու ավետարանում ամենաշատը Հիսուսին պահված դեպքերը կան, երբ որ Հիսուսը Գեթսեմանի աղոթվում էր, Ղուկասն է հատուկ նշում, որ հրեշտակն ինչալի սկսեց զորացնել, նույն հրեշտակը կամ նման նույններ թե չգիտեմ, բայց նման հրեշտակի չավիվ զորացրեց Պողոսին, երբ որ Պողոսը փոթորիկի մեջ էր։ Եվ որ ամբողը Պողոսի դեմ էր, պետք է Պողոսը հիշել, որ նույն ամբողը Հիսուսի դեմ է եղել։ Ու այդ նույն ամբողից Տերը ազատել է Հիսուսին։ Հիսուսը անցավ այդ ամբողի միջով։ Դա կապ չունի քո դեմ ինչ կլինի, ով կլինի։ Եթե Տերը որոշել է պահելու, կպահի քեզ։ Եթե չի պահելու տեղ, ուրեմն ուրիշ բանից է պահում, ուրեմն ուրիշ խնդիր ունես դու, ուրիշ, բայց միշտ պահող է ինքը։ Սովորի նայել, Տեր ինչից է պահում, Տեր ինչ ընթացք ունի քո համար, ինչ ճանապարհ ունի, ինչ նպատակ ունի, այդ նպատակի մեջ Տերը պահում է։ Լավ որ Հիսուսին եկան, ասեցին, նույն Ղուկաս ավետարանում ենք կարդում, 13:32-ն, ասին Հերոդես ուզում է քեզ սպանի, ինչ ասեց, ասեց գնացեք ասեք այդ աղվեսին, 3 օրում է, հետո ինչ որ ուզում է սպանի, հետո ինչ որ վտանգ կա, հետո ինչ որ սպառնալիք կա,
ճանապարհ կանցնելու, քանի դեռ չեմ անցել այդ ճանապարհը, Տերը պահել է։ Լավ գործ կառակելություն հատուկ նշում է Պողոս, հիշում ես, որ օձը գծեց, թափ տվեց իր կրակի մեջ։ Ինչի՞, որովհետև Հռոմ պետք է հասնեիր, ու ոչ պահեց Տերը, չէ՞, տոցի գծելուց։ Տերը պահեց Հերովդեսից։ Մյուս 20-19 տեսնում ենք հանրապետներն են խորհրդանում ինչպես սպանեն Հիսուսին, բայց ժողովրդից վախեցան։ Անընդհատ ինչ որ մեկ ուզում այն ինչ-որ բան անի, բայց Տերը տարբեր ձևերով պահում է։ Ինձ ու քեզ է Տերը պահում։ Երբեք չկասկածես Տիրոջ պահելու վրա։ Թե այն ժամանակ որ գիտես, թե այն ժամանակ որ չգիտես, Տերը միշտ է պահում։ Ու պահում է, որտեղ նպատակ ունի իմ ու քո հետ։ Ինքը մեզ ճանապարհ է տանում, ընթացքում։ Ինքը չի ասում, լավ, դիմացի մինչև գալիս է, դիմացեք հեսա գալիս է, լավ, հեսա ամեն ինչի վերջը գալիս է, մի քիչ դիմացեք։ Այդպես չի մեր հոգևոր կյանքի նկարագիրը, մենք ուղղակի նեղություններին դիմացող չենք մինչև Տերը կգա, մենք այդ մարդիկ չենք, մենք Տիրոջ օծյալներն ենք, մենք օծվել ենք հատուկ նպատակի համար, մենք հատուկ ճանապարհ ունենք գնալ, ու այդ ճանապարհի մեջ Տերը պահելու այնքան, ինչքան պետք է այդ ճանապարհի մեջ, եւ որ կվերջանա ընթացքը ճանապարհի պահելու իմաստ չի լինի, մենք կգնանք տուն, ինչպես շատերը մեզանից գնացին COVID-ին կամ պատերազմին, որտեղ Տերը պահել գիտի, Տերը պահում է իր օծյալները, Տերը պահում է ինձ ու քեզ։ Եկեք մեր վստահությունը երբեք չխախտենք իր կարողությունից, ոչ ոք ու ոչինչ չի կարող մեզ խլել իր ձեռքից, ոչ ոք ու ոչինչ ավելի ուժեղ չի, քան իր կարողությունը, վստահի, արի վստահենք իրան, արի կանգնենք հիմա իր առաջավրդով, որտեղ հիմա բոլորս կամ շատերս լավ, ինչ-որ մի հատ պարեգային մեջ ենք, որ մտածում ենք Տերը կպահի թե չէ, ոնց ենք հրցնելու այս իրավիճակը, ինչ է լինելու, վստահենք, որ Տերը պահելու է, ոչ թե մտածի, վայ Տեր կպահես թե չէ, Տերը պահելու է անկախ ամեն ինչի, չխնդրես էլ է պահելու, մեզ չի որ պիտի խնդրես, որ ինքը քեզ պահի, գտի քո ճանապարհը, ընթացքդ գտի, պահում է դրան, որտեղ քեզ տեղ ասում հասցել, գտի քո հաղթանակի տեղը, նա բարձունք ունես գրավել, որ քեզ Տերը պիտի տանի այդ բարձունքին, ու մինչև այդ բարձունքին չես ասել, պահելու է, որ ոչ ոչ խանգարի քեզ, որ ոտքդ քարին չդիպչի, իր հրեշտակներին ապսպարելու է բան, որ պահեն քեզ, ձեռքերի վրա վերցնեն, որպեսզի դու հասնես այդ բարձունքին, գրավես, ընթացքդ կատարես մինչև վերջ։ Նավարնույն Պողոսը իր արդեն վերջին նամակում, երկրորդ Տիմոթեոսին գրված նամակում, ասում է ընթացքս կատարեցի, հավատքը պահեցի։ Ինձ մնաց միայն պսակը, բարի պատերազմը պատերազմեցի, ինձ մնաց պսակը, վերջ։ Ինք գիտեր արդեն հասա, ու երբ որ հետ էր նայում, տեսնում եք ինչպես է Տերը պահել, ու նույն Տիմոթեոսին գրում էր նույն երկրորդ նամակում 3:10, ասում է դու տեղյակ եղար իմ վարդապետությանս, վարմունքիս, դիտավորությանս, նեղություններիս, ինչպես Տեր ինձ ազատեց։ Այո, Տերը գիտի պահել, լավ մի վախեցի նեղություններից։ Ու մի խառնվիրա, որ Տերը մոռացել է քեզ։ Բնավ ոչ մեկի Տերը չի մոռա։ Բայց եթե չի պահում, այն ինչ ակնկալում էր ու պետք է պահել, ուրեմն ավելի կարևոր բան ես ամենում։ Ուրեմն հաղթանակը ուրիշ տեղ լինելու ավելի, անցի դրանով։ Քեզ թվացյալ չպահված այդ կորուստով անցի, այն կողմում ավելի մեծ հաղթանակ կա տոնել, ավելի մեծ ձեռքբերում կա։ Երբ որ մի բան պետք է կորցնես, կորցրա, չվախենաս կորցնելուց։ Վախեցի իր կամքը կատարելը կորցնելու։ Վախեցի որպես օծյալ քո ընթացքը չկատարելուց։ Քեզ վստահվածը, քեզ տրվածը չանցնելուց, այլ դրանից է պետք վախենալ։ Թե չէ այս կորցնելուց այն նույնիսկ կյանք կորցնել ինչ է, մեր կյանքը ինքն է։ Ամեն, ինչ ունենք կորցնելու, մենք մենակ ձեռքբերող ենք, կորցնող չենք։ Տեր քո առաջ ենք բերում մեր կյանքի պարագաները, որտեղ հիմա ամեն մեկս, իմ քույրերս ու եղբայրներս հարցեր ունեն, կորցնելու թե ձեռքբերելու, արդյոք դու պահելու ես թե չէ, օգտիր, որ մենք վեր լինենք այդ հարցերից ու վստահ լինենք, որտեղ դու պահում ես ու գիտես պահել քո օծյալների, քո ընտրյալների, ու մենք կարևոր ուղղակի գտնենք մեր անելիքը, չվերածվենք այդ կրոնավոր Իսրայելին, դառնանք թշնամու գործիք դեմ դառնալով քո հոգու շարժի,
այլ շարժվենք քո հետ, քո հոգու հետ, տոնելով մեր հաղթանակները, որտեղ դու մեր հետ ես։ Ու հենց այդ քո հետ շարժվելով է, որ մենք անհաղթ ենք, անպարտելի ենք, ու կհասնենք այդտեղ, որտեղ դու տանում ես մեզ, ամեն մեկիս առանձնապես։ Օգնիր ամեն մեկիս վստահելով հենց հիմա քեզ մեր պարագաների, մեր խնդիրների մեջ, որտեղ դու պահում ես մեզ, դու հսկում ես մեր վրա, որպեսզի մեր ոտքը քարին չդիպչի, որպեսզի մի մազ անգամ մեր գլխից չընկնի, այլ ինչ որ լինում է մեր կյանքում լինի քո կամքի համեմատ, որտեղ մենք քո օծյալներն ենք, քո որդու Հիսուս Քրիստոսի մեջ, քո բարքի համար փրկված, քո ժառանգորդները, որպեսզի հռչակեն քո առաքինությունները,